American The Wall Street Journal-ը գրել է, որ Գերմանիան, Ֆրանսիան ու նույնիսկ Մեծ Բրիտանիան ուզում են Ուկրաինային խոստանալ ՆԱՏՕ-ի ավելի լուրջ զենքեր, բայց միայն պատերազմից հետո, պաշտպանության համար։ Սա ըստ այս երեք երկրների ղեկավարների Ուկրաինային կդրթի գնալ բանակցությունների Ռուսաստանի հետ։ Առաջարկը պաշտոնապես կներկայացնեն հուլիսին ՆԱՏՕ-ի ղեկավարների հանդիպմանը։ Բաժայս դարովիե շանովնի Ուկրաինա։ Զելենսկին մինչև այդ հայտարարում է, որ պատրաստում են հակահարձակողական գործողություններ ու որ հաղթելու են։ 2014-ին ռուսական ագրեսիա ռոսպոչալась саме 2014 թվականին ռուսական ագրեսիան սկսվեց Ղրիմը գրավելով, ու տրամաբանական կլինի, որ Ղրիմի ազատագրումով մենք պատմական վերջակետ դնենք Ուկրաինացիների, Եվրոպայի եւ Ասիայի ժողովուրդների կյանքը կոտրելու Կրեմլի փորձերին։ Լավրովը հայտարարել է, որ արևմուտքը չի կարողացել մեկուսացնել ու փլուզել Ռուսաստանը եւ աշխարհը մտել է անխուսափելի փոփոխությունների փուլ։ Ավելի մանրամասն խոսել է Վլադիմիր Պուտինը, կիսվելով արևմուտքի նպատակների վերաբերյալ իր պատկերացումներով։ Ունիք одна цель раскассировать бывший Советский Союз и его основную часть Российской Նրանց նպատակը մեկն է՝ վերաձևել նախկին խորհրդային միությունը ու դրա հիմնական մասը՝ Ռուսաստանը։ Դրանից հետո նրանք գուցե ընդունեն մեզ այսպես կոչված քաղաքակիր ժողովուրդների ընտանիք, բայց առանձին կտորներով, որ կարողանան իրենց հսկողության տակ առնել։ Ռուսները Բախմուտում առաջ են գնում, ունեն հաջողություններ նաև այլ ուղություններում։ Շփմանգիծը փոփոխվում է, բայց խոսքը շատ փոքր տարածքների մասին է։ Լայնածավալ գործողություններ դեռ տեղի չեն ունենում։ Դավիթ Սարգսյան, ժամանակատվական։